իմ մի օրվա կաթը, որ ես չեմ կարում վաճառեմ։ Կոտայքի մարզի Նորգյուղի բնակիչների մեծ մասի սառնարանները վերջին օրերին ամբողջությամբ կաթ ու մածունով են լցված։ Հեսա մնացելա տարել են չեն ընդունում։ Նորգյուղի խանութում առանց ակցիզի ու տարայի կատնամթերքն այլևս չեն ընդունում։ Տարայավորման ու ակցիզավորման օրենքը նոր չէ, բայց գյուղացիների խոսքով սննդի անվտանգության պետական ծառայությունը հսկողությունը խստացրել է։ Ասում եմ, աման առ ակցիզավորի ինչ օրենքա, բայց գյուղացու համար էլ գյուղացին երկու կողմ, երկու կողմը ֆերմա է, որ դենք ակցիզավորվենք, երկու կողմի կողին երկուսմիսոր կգան կողերի գլխին էլ ակցիզ կպցնեն։ Կատնամթերք վաճառող գյուղացիներից պահանջում են հարկային դաշտ մտնել, անհատ ձեռներեց դառնալ, ապրանքն էլ տարաներով վաճառել։ Գյուղացիներն ընդդիմանում են, ասում են, 1-2 կով ունեցող գյուղացու ու գործարարի միջև հավասարության նշան դնելը անարդար է։ Երկու կովը քիչը մեռնի, հարկային մտցնել։ Գյուղացիները պնդում են, անասուններն էլ կատնամթերքն էլ պարբերաբար զննության ու լաբորատոր փորձակնության են ենթարկվում։ Անասնաբուժական վկայական բոլորն ունեն, կատնամթերքն անարատ է, ամեն ինչ մաքուր։ Անասնաբուժի թուղթը ես ամիսը 2 անգամ ստուգված այդ թուղթը ստանում եմ, որովհետև իմ երեխեքը կաթ են խմում, մենք էլ օգտվում ենք։ Պահում եմ 2 կով, մաքուր սանիտարական վիճակ, անասնաբուժական թուղթը։ Իրանք կասկածում են իրանց անասնաբուժների վրա, տեսչությունը գալիս է, ապրանքը խանութում թափում է, իմ բարիքն է, դա իմ ամբողջ օրվա ապրուստն է։ Բնակիչներին ամենից շատ վիրավորել է, որ իրենց աշխատանքը ջուրն է լցվել, ասում են առանց զգուշացնելու ամբողջ կատնամթերքը թափել են։ Ոնց այդ մարդկան ձեռը գնաց, այդ 3 շիշը, այդ անառատ կաթը, այդ մի օրվա էլի, այսինքն մարդը իր տան բյուջեի համար այդ մեծ բաներ, այդ 1500 դրամ էլի։ Ակցիզավորման ու փաթեթավորմանը գյուղացիները դեմ են, ասում են առանց այդ էլ իրենց եկամուտը շատ փոքր է, եթե տարային էլ գումարտան, միայն չարչարանքը կմնա, ուրիշ ոչինչ։ Հնա հաշվեք, խոտի տուկը ես առնում եմ 1000 դրամ, թեպն առնում եմ 3000-ով, հնարավոր չի, 150 դրամով ես կաթ վաճառեմ։ Դու ես ինչ կանեմ կերակրում, որ մի լիտր կոթ եմ ստանում։ Եթե ես 240-ով տալիս եմ, ասենք 80 դրամ կամ 50 դրամ պլյուս եղավ, խանութի աշխատողը, խանութը ինչ գնով վաճառի այդ ապրանքը։ Չի վաճառվում։ Գյուղացիներից շատերը կով գնելու համար վարկ են վերցրել, ասում են հիմա փաստի առջև են կանգնում, չգիտեն, չնչին եկամուտով ընտանիքը պահեն, թե վարկը մարեն։ Չի կարելի, մարդկանց գործարման եզրին են տանում, ինչ անենք, որ ապրենք։ Ազի ջան, ես ուղղակի մի հատ խնդրանք ունեմ Կարեն Կարապետյանին, շատ եմ խնդրում, թե ինքը կանգնի գյուղացիների թիկունքին, շատ մեղք են մեր գյուղացիները, շատ։ Շատ մեղք են, վարգի տակ, միլոն ու կեզ վարգ ունեմ, ոսկի ունեմ, ոսկոր ես տեմ չեմ տեսը, սաղ բանգ են նա։ Գյուղացիները հորդորում են իրենց ապրանքը իրացնելու հնարավորություն տան։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։